Միայն հունվարի 14-ին, 15-ին և 16-ին ամբողջ մոդելները կվաճառվեն մեծածախ վաճառքի գներով։ Խոսելով էներգետիկ ասպեկտից այս հարցի, դեռևս չենք կարող ինչ-որ կոնկրետ վերլուծություններ անել այդ թեմայով, քանի դեռ պարզ չէ, թե ինչպես ավարտվես կամ ինչպես կավարտվի այս ամենը, պատերազմը ավարտվես, թե ուղղակի այն դրվեց, այն հետաձգվեց 5 տարով կամ ավելի քիչ կամ ավելի երկար. Իհարկե մինչ պատերազմը և այս ընթացքում էլ միակ երկիրը, որ ամենաշատն էր շահում այս ամբողջ իրավիճակից, որ Հայաստանի սահմանները փակ են թե Ադրբեջանի և թե Թուրքիայի հետ, դա Վրաստանն էր, քանի որ բոլոր գազատարներ և նավթատարներ անցնում էին Վրաստանի տարածքով, օրինակ ամենաակնառու օրինակն է Բաքու-Թբիլիսի-Ջեյհան, Բաքու-Թբիլիսի-Էրզրում խողովակները։ Հնարավորություն կա նաև, չի կարելի բացառել, որ հետագայում, եթե խոսվեց այդ հանդիպման ժամանակ, որ հնարավոր է տնտեսական որոշ համագործակցություններ կամ և այդ համագործակցությունների արդյունքում հնարավոր է, որ հետագայում, ապագայում ունենանք այդ խողովակները անցնեն Հայաստանի տարածքով, որը շատ մեծ և դրական ազդեցություն կունենա Հայաստանի տնտեսության վրա, և Հայաստան արդեն կհանդիսանա որպես տարանցիկ պետություն այդ գազի և նավթի համար, բայց այս պարագայում, քանի դեռ վերջնականորեն պարզ չէ, թե ինչպես կավարտվի կամ ինչ հետևանքներ կունենա, պատերազմը նորից վերսկսվի, թե ոչ, ոչ ինձ չիտում, որ ինչ-որ կազմակերպություն կամ ինչ-որ պետություն ռիսկի կդիմեն միլիոնավոր և միլիարդավոր դոլարների ներդրումներ կատարել այս տարածաշրջանում դեռևս, կապված Հայաստանի տարածքով անցնող ինչ-որ գազատարների և նավտատարների, քանի որ նրանք չեն կարող գուշակել և իմանալ, թե երբ կարող է վերսկսվել պատերազմը և կսկսվի այն, թե ոչ։